Zamă că bați cumva, zamă că bați. Faci dură, nersi, să vă arăt că iară, zodața. Երկմալյան երկու դրոփինգ հասեի նորակառուցչենքից բնակարաններ ձեռք բերելու համար 8 տարի առաջ բնակիչները վճարել են, բայց այսօր անտուն են։ Կառուցապատողը Գաբ բնակշին Նարեկ Դավիթ եւ Նարեկ Գրադ ընկերությունների տնորեն Գագիկ Պապոյանը խարդախության համար ազատազրկված է։ Դա բնակիչներին չի օգնել, ինչն ապանտում է հայտնվել է Ոմն Անդրանիկ Խալոյան եւ արգելել մտնել շենք։ Ինչ իրավունք ունի ինչ որ մի հատ ապերո, այդ կրկնում եմ, ապերո չթողի մեզ այսպես վարվի մեր հետ։ Այն ժամանակ որ շենքը կառուցվել է, հետ մենք որ գնել ենք մեր բնակարանները, դրանից հետո նոր իրանց հողի սեփականության վկայական են տալա։ Չեն համաչում նման խսրիկաների թափթուկների կա։ Էս սարն իմ այդ ձորը, որտեղից այդ հողը քեզի, որտեղից է ովը քեզ տվե։ Ի տարբերություն այս բնակիչների, Երկմալյան փողոցին հարող տարածքի բնակիչների տները քանդվել են դեռ 2006 թվականին պետական կարիքների համար, մինչ այսօր շենքի հիմքը չի փորվել։ Տարածքում սակայն այլ նորակառույցներ են վերխոյացել։ Եվ այստեղ վերամբարձ կրունկը մեր տների տեղը ուրեմն կանոնացվեց, եթե մեր տները չքանդեին, այս շենքը չէր կառուցվի։ Տունը քանդվեց պետական կարիքների համար, նշանակում է մեզ խաբեց պետությունը։ Երկու տղա երեխա է մեծացած, վաղը իմ երեխաները պետք է կանգնեն, իմ տղաները սահմանին, պետություն պաշտպանեն, ինչի համար։ Այդ երկիրը ներսում է պետք պաշտպանել ավազակախմբերից։ Սեփականատերերը հանդիպել են նաև Սերժ Սարգսյանի հետ։ Նա խոստացել է, որ խաբված բնակարանատերերի հարցը մեկ ամսվա ընթացքում կլուծվի։ Նախագահի խոստացած մեկ ամիսը արդեն երկրորդ տարին լրացավ ու անցնում է։ Նույն իրավիճակում հայտնված Արամի 72-ից 80 հասցեի բնակիչները երկարատև պայքարից հետո բնակարաններ են ստացել ծիծեղնակաբերդի 1.2 հասցեում։ Ռուսաստանի ՆԱՏՕ սպասիբը, բայց մեր իշխանությունները, կառավարությունը, հատկապես իրավապահները, դատախարությունը մոռացել է, որ մենք ունենք փոխհատուցման խնդիր։ Ամիրյան 4 հասցեի բնակիչները եւս 10 տարի է փողոցում են, տարածքը ձեռք է բերել նախկին ՀԿԱ-ական պատգամավոր Մելիք Գասպարյանը։ Նրա մահից հետո իրավաճյուրտ է ճանաչվել կինը, ով բնակիչներին առաջարկել է հարցը ներկայացնել Հովիկ Աբրահամյանին։ Ինչ խոսակ Հովիկ Աբրահամյանը։ Ինքը չգիտի, որ մեր տների տեղը ինքը ռեստորան ու կաֆե ու հյուրանոցներ ա դրել, փողեր են աշխատում։ Պետության կարիքների համար իրենց տներից վտարվածները հասել են մինչև Եվրոդատարան։ Որոշումից հետո Ամիրյան 4.6 հասցեի բնակարաններ են տրամադրվել Բուզանդի փողոցի նախկին 3 բնակչի, սակայն մինչ օրս նրանք չեն ապրում այդ բնակարաններում։ Դիմեցի կադաստր, եւ ինչ պարզվեց, որ այդ բնակարանը վաղուց այդ 3 բնակարանները վաճառված են, ունեն սեփականատերեր։